Առաջինը Հայաստանում Nest կուտակային ամենամեծ համակարգը, որի շնորհիվ կարող եք կուտակել միավորներ ձեր ավտոմեքենայի ամենօրյա ծախսերից, պարզապես օգտվելով բոլոր այն բենզալցակայաններից, գազալցակայաններից ու ավտոտեխսպասարկման կետերից, որտեղ փակցված կլինի Nest տարբերանշանը։ Դե իսկ կուտակված միավորներով կարող եք կազմել ապահովագրական պայմանագիր։ Շտապեք ձեռք բերել ձեր Nest քարտն անվճար, զանգահարելով 060 540 540։ Բարև ձեզ բարեկամներ, ողջունում եմ մեր բոլոր ունկնդիրներին եւս մեկ անգամ եւ վախտում ամենայն բարին։ Գիտեք, որքան մոտենում են ընտրությունները, որքան, ինչպես ասում են, զարգացումները օր-օրի փոխվում են, այնքան շատ հետաքրքիր փաստեր, նորություններ են ի հայտ գալիս եւ ջրի երես են բարձրանում նույնիսկ այնպիսի առաջին հայացքից པարզ թվացող հարցեր, որոնք իրականում ոչ այդքան པարզ են, ոչ այդքան հասկանալի։ Մեր հանրության մեջ իհարկե շատ կան ինքնատիպ հետաքրքիր անձնավորություններ։ Բաց TV բարեկամների մեջ ես կուզենայի առանձնացնել նաև մի հրաշալի անձնավորության, մի վեհ անձնու իրավապաշտպան Մարինա Պողոսյանին, որի անվան հետ հատկապես վերջին օրերին շատ այսպես հակասական կարծիքներ են հնչում, մարդիկ չգիտես ինչու փորձում են կեղծ շպրտել մի մարդու դեմքին, ով ամբողջ կյանքը պայքարում է անարդարությունների դեմ։ Իրավապաշտպան Մարինա Պողոսյանն է Բաց TV-ի տաղավարում։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Շատ ուրախ եմ, որ երկար բացակայությունից հետո մեզ հետ եք, որովհետև Համլետ որոշել էի լռեմ մինչև ընտրությունները, բայց ոնց որ չեն թողնում։ Գիտեք, լռությունը իհարկե վատ նշան չէ, բայց այսօր ինձ հետաքրքրում է մի հարց։ Մայիսի 19-ի գիշերը ինչ առիթով եք գնացել կառավարության շենք, ինչ կոչեր եք հնչեցնում, ինչն էր առիթը։ Ասեմ, նախ ողջունում եմ բոլորին, խնդրում եմ մինչև վերջ այս եթերին հետևեն եւ մի այլ խնդրանք էլ ունեմ, ես այս եթերի ընթացքում որևէ մեկնաբանություն չեմ տալու, ընդհանրապես փաստեր եմ հնչեցնելու, ի պատասխան կոմենտասիրահար հիմնականում տղամարդկանց, ովքեր իրենց բազմոցների վրա նստած կոմենտներ են գրում, հայհոյում եւ այլն, խնդրում եմ մինչեւ եթերի վերջը մնալ եւ եթե հետո մեկնաբանություններ պետքա գրեն, ցանկացած մեկնաբանություն գրողի ես պատրաստ եմ քննադատությունը ընդունել, բայց որևէ զրպարտություն վարկաբեկում, բնականաբար դիմելու եմ դատարան, իսկ եթե բան ունեն ասելու, դուք գիտեք, քանի օր է խնդրում ենք բանավեճ, բայց որևէ մեկը չի գալիս, որով գիտեք ինչի են նմանվում, մենք որ փոքր էինք, խաղ կար, գնում ենք մարդկանց դռները զանգում, փախնում, կամ զանգում էին հեռախոսի տրուբկայի մեջ չէին խոսում, կամ ասենց ֆուանում ադբոյ տալիս։ Հիմա այս կոմենտ գրող ու պահկվողներին, բոլորին անխտիր հրավիրում եմ ուղիղ եթեր, բայց ոչ հրապարակներ, բան, այդպես կներեք քուչի բազարի սովոր չեմ։ Եթե տենց է, թող գան մեր տան տակը։ Հիմա ասեմ ինչ էր եղել մայիսի 19-ին։ Մայիսի 18-ին երեկոյան, ճիշտն ասած շատ սրտնեղած էի, ոնց որ բոլոր այսօր հայրենասեր հայերը մեր երկրում տիրող իրավիճակից եւ իջա Պուշկինի փողոցի վրա գտնվող Զորավոր եկեղեցի, որի մատուռի իդեպ միշտ բաց է եւ էդ էլ կուզենամ, որ մեր ով չգիտի իմանա, իջա եւ այդ բակը ինքը ընդհանրապես շատ պոզիտիվ բակ է, երևի 9.5-10-ի կողմերն էր։ Ես իջա որպեսի որ մտնեմ մատուռ եւ մատուռից լսում եմ ադրբեջաներեն խոսք, երգ, ու տեսնում եմ որ մեկը նկարում է, կա այդ նկարները իմ Facebook-ում դրած է, մեկը նկարում է, մյուսը ձեռքերը սենց արած, նամազատիպ աղոտ կանում թուրքերեն, ադրբեջաներեն, պարսկերեն չէր մատուռում, այսինքն ես ճիշտած ինձ թվաց որ իմ մոտ պարանոյա գալյուցինացիաներ ա, որտեվ տեսել է Եղեռնի հուշարձանում տարբեր տեղերից, որ նկարներ կա։ Բնականաբար ասեմ, թող իրավապահ մարմիններն էլ իմանան, կարող եք հերթական գործը հարուցել իմ նկատմամբ, հա մեկի ձեռից հեռախոսը վերցրել, կոտրել եմ, հիմա եմ ասում եւ այն ժամանակ էլ գրեցի, այդ մեկին չեմ հասցրել նկարել, մյուսին նկարել եմ եւ շատ վատ իմ կողմից շատ վատ խոսակցություն է տեղի ունեցել։ Ճիշտ ասած ամեն դեպքում մատուռից երկուսին էլ հանել եմ։
Ես չեմ ասում ես Ռեմբոն եմ, ՊՊՑ գունդ գրավող աղջիկ եմ, բան չէ։ Դից կարողացել եմ եւ հանել եմ։ Եվ նույն պահին ճիշտն է չեմ էլ հեռացել այդտեղից, որտեղ ուզում եմ հասկանամ ինչ ա լինելու, եւ գրեցի, որ հիմա նստած եմ այս ինչ տեղը, այսենց բան ա կատարվել, այդ թաղի բնակիչներից մենակ արձագանքեցին, ուրիշ որևէ մեկը, հա, մեկ էլ մի քանի կիսագրագետ տհասներ, որ այսինքն տեքստը չեն կարդում, ինչ ա եղել, ասում են, այդ ժամին մատուռը փագ է։ Այս մեր ժողովրդի անիմաստ ապուշավարի հակադրվելու բնավորությունը իդեպ մենակ մեզ վնաս է տալիս, այսինքն բուն տեքստը չեն կարդում, որ թուրք է մտել։ Հա, այն էլ մեր սրբավայրը թուրք է մտել։ Հա, մեն էլ քաղաքի կենտրոնում, ասում են մատուռը այդ ժամին փագ է։ Ես ճիշտ ասած այդնես նման ասում եմ, մի անգամ փողոցում տեսա մեկը մեկին հանրում ասեց ապեր գնա քո տիրոջ սենսը, այդ ուն որ հայոյում են շուռ եկավ ասեց ապեր չի, եղբայր է։ Հիմա այս սրանց ասած է դա, ուրեմն թուրքը մտել է այդ հեչ, բայց իրանք որոշել են որ մի հատ կեղտ գտնեն, ասեն որ մատուռը փագ է։ Հիվանդ ի վերջո սա արդեն իմ մոտ շատ վատ էմոցիոնալ ֆոն էր։ Ամսի 19-ի երեկոյան ես տանը նստած էի, երբ որ ինձ մեսենջերով ուղարկեցին այն Սյունիքի սահմանում հայ զինվորներին ոնց են ադրբեջանցին բրթում։ Արդեն այն որ 3.5 կիլոմետր դրանք եկել մտել էին, իմ համար որպես հայ, որպես քաղաքացի, նույնիսկ որպես կին ես հասկացա, որ կարան գան մտնեն մեր տները, ու լիքը հայ տղամարդ կարա մեզ չպաշտպանի, տենց ա դուրս գալիս։ Հասկացա, որ միգուցե կանայք պետքա վերցնեն զենքը գնան սահման, որտեվ շատ հայրենասեր տղամարդիկ մենակ միտինգներով են երևի զբաղվում կամ չգիտեմ կուսակցություններ են ստեղծում եւ այլն եւ այլն։ Ճիշտ ասած դա տեսա, դրանից հետո դա երևի 11-ի կողմն ա եղել, դրանից հետո համացանցում տեղադրվեց այդ փաստաթուղթը, որը վարչապետի պաշտոնակատարը պատրաստվում է ստորագրել կամ ստորագրել է, ես չգիտեմ, որի մասին որևէ մեկը տեղյակ չի, այն գաղտնի հայանպաստ փաստաթուղթը, սա արդեն վերջի կաթիլն էր, եւ ես ընդհանրապես գրեցի իջնում եմ կառավարություն, մինչև այդ խոսել եմ բնականաբար զրուցել ենք ես Արտուր Հայրապետյանը, Արմինե Մելքոնյանը, բա տենց մենք ընկերներ ենք։ Եվ որոշեցինք, որ տենց երեքով իջնում ենք հրապարակ։ Ես ոչ գրել եմ խնդրում եմ եկեք, մի եկեք, գրեցի իջնում եմ կառավարության շենք, դա գիշերը 12-ին ա եղել։ Եվ իրականում շատ շնորհակալ եմ այն բոլոր մարդկանցից եւ երևի թե մեզքան տարիների աշխատանքի արդյունքն է, որ մոտ կամած մի 300 հոգի մարդ հավաքվեց։ Հիմա կարող ա տեսեք, հիմա մեկը տակը կգրի 300 չէր, 224.5, մեկը կգրի 2, չգիտեմ, 5 հոգի մարդ հավաքվեց։ Մարդիկ, որոնք մտահոգ էին։ Ուրեմն ես մի բան ասեմ, երբ որ շենքում լինում է երկրաշարժ, կամ առաջներում երբ որ շենքերում մարդեր մանում, ես քաղաքի ծնունդ եմ, միշտ այդ նույն շքամուտքի ժողովուրդը հավաքվում են, հա, դժբախտության պահին, հայ ժողովրդի ուրախության պահին միշտ հավաքվել են։ Հիմա երկրաշարժ ա լինում, մարդիկ դուրս են գալիս փողոց, որ համախմբվում են որպես էքստրեմալ սիտուացիա է։ Նույն կերպ էմոցիոնալ պահով, որ էքստրեմալ սիտուացիա է, մենք երկիր ենք կորցնում, պետականություն ենք կորցնում, հող ենք կորցնում, մենք բոլորս մտահոգ ինչ-որ մարդիկ, որոնք իրար չեն էլ ճանաչել, բացարձակապես, որևէ մեկի անունը, մի մասին Facebook-ով, ասենք դեմքերով գիտեի, մի մասին անուններով, մենք հավաքվել ենք այդտեղ։ Եվ այդ ինքնաբուխ հավաքը, կարծում եմ շատ մարդկանց զայրույթ շարժեց, ասեմ ինչի, որովհետև շատ լավ ինդիկատոր էր, որից պարզվեց, որ մեր երկրում բոլոր հավաքները մի տեղից են կառավարվում։ Ու երբ որ իրենց կառավարելուց դուրս, իրենց այս թռուցիկից դուրս, մեկ էլ մարդիկ են հավաքվում, անկառավարելի, այսինքն մարդիկ, սա մարդկանց մոտ իրանց գցեց հոգեխանգարմունքի մեջ, այսինքն Հայաստանի Հանրապետության բոլոր հավաքները կուսակցական մի տեղից է կառավարում փաստորեն, մաքսիմում 2 տեղից, մենք ոչ մի տեղից էինք, ոչ 2, դրանից ընկան հոգեխանգարմունքի մեջ, ի պատիվ փողոցում հավաքված ժողովրդի եւ շնորհակալ լինելով, որևէ խժդժություն չի եղել, մենք գնացել ենք Նիկոլ Փաշինյանի դաչաները, փորձել ենք մտնել, բնականաբար չեն թողել,
3.5 մետր նույնիսկ մտնել, երբ որ 3.5 կիլոմետր թուրքերը մեր սահման են մտել։ Եվ ինչ այդտեղ տեղի ունեցել։ Ես այդտեղ կոչով դիմել եմ բոլոր ամբողջը կա համացանցում։ Ասել եմ, որ հիմա վերկուսակցական, անկուսակցական է, հիմա ոչ կուսակցությունների ժամանակ է։ Գիտեք ինչ, երբ որ Հայաստան հողը եղել է, ընդհանրապես հազարավոր տարիներ առաջ, երբ որ մենք եղել ենք, որովը մեկը իր չի եղել այս կուսակցությունները չեն Հայաստանի տերը, ժողովուրդն է, կուսակցությունը իրանց աթոռիտերն են, իրանց ազգային ժողովի կոճակների, իրանց տնտեսական շահերի։ Շատ լավ գիտեք, որ ցանկացած ընտրապայքար, դա տնտեսական շահ պահելու պայքար է, փողի կռիվ։ Ում փողը որտեղ է, մենք շատ լավ գիտենք մի ուղղության փողը որտեղ է Ռուսաստանում, մի ուղղության փողն էլ Ամերիկայում է։ Այդ երկու հիմնական ուղղությունները։ Այսինքն ես կոչ եմ արել, որ մենք հիմա ոչ Գոռան Նիկոլ Դավաճան, ոչ Ռոբերտ չգիտեմ ինչ, ոչ Լևոն չգիտեմ ինչ, ոչ Պողոս չգիտեմ ինչ, այլ մենք հավաքվել ենք ստեղ հանուն մեր երկիրը փրկելու։ Երկիրը կփրկենք, հետո ով ուզում է թող գզի կուսակցություններից։ Եվ ուղիղ եթերում հարց եմ ասել եմ, չկա կուսակցություններ այսօր։ Եկեք միացեք մեզ որպես հայ, որպես պետականամետ, որ վաղը ունենակ այդ ազգային ժողովը, որտեղի համար կռիվը տալիս եք։ Ասել են վերածնունդ, ներածնունդ, են կուսակցություններ ուրեք, եւ բնականաբար այդ կուսակցությունների շարքում ասել եմ բառացիորեն, ասել եմ ծռեր ուրեք, որովհետեւ եթե մնացածին չէի սպասում, ապա այդ քաչ տղամարդկանց, ով 2016 թվականին ինքնաբուխ կերպով որևէ հատուկ ծառայության պրոյեկտ չլնելով 50 հոգով գնացին, գրավեցին ՊՊՑ գունդը, ասենք ես գիտեմ, որ 3 հոգի խոհանոցում խոսում են, ԱԱԾ-ն տեղյակ է այդ 3 հոգին վաղ առավոտ ուր են գնալու։ Բայց դեմեք իրանք ինչքան լավ կազմակերպված էին, որ չգիտեմ 50 են, 40 են, 30 են, խնդրում եմ քարերը մի առեք ձեռներդ ադեպտներ, որ խփեք ինձ, թիվը չեմ հիշում։ Կարողացել էին ՊՊՑ գունդ գրավել Սերժ Սարգսյանի ռեժիմի օրոք, այսինքն դրանք մեր համար տղամարդկության, քաջության, հայրենասիրության, վեհության, պետականամետության եւ ազգամետության կերպարներ են։ Այդ պահին ուրեն ես ընդամենը հարցրել եմ ծռեր ուրեք։ Պարզվեց, որ հարցնելու ժամանակ իմ դիմաց կանգնած են եղել, մեկին եմ ճիշտն ասած ճանաչել, երկրորդին իրականում չեմ ճանաչել, եւ հետո եմ իմացել, որ երկրորդի որդին զոհված ա եղել Արցախում, որի համար ես ցավակցում եմ, եւ մենակ իր որդին չի զոհված եղել, մենք 5000 զոհ ունենք, բոլորին եմ ցավակցում։ Երկրորդը Գերաս Ավետիսյան անվանբամբ, անուն ազգանունով օկտատեր էր։ Ասեց դու ո՞նց եք հանդգնում ծառերի անունը տակ։ Այստեղ են ասել տո լավ է։ Այսինքն կարող ծառերը քորան էին, ես էլ մուսուլման էի, այդ քորանը բռնելուց սպիտակ ձեռնոցներ պետք է հագնեի, լվացվեի, չոքեի, նամազ անեի, նոր, հա։ Բա կուսակցության հայտ եք ներկայացրել ձեր վերկուսակցության կառույցով, եւ ուզում եք մտնեք քաղաքականություն։ Բոլորի անունը տվել է, բնականաբար, ասել եմ ծռեր ուրեք ավելի էմոցիոնալ, սպասելով, որ իրանք են ամենակաջը, իրանք են ամենաչծախվածն ու չպրոյեկտը, չգործակալը, չագենտը, ազգայնականը, չգլոբալիստը, չն, ուր են, և սա, գիտեք, իրականում բարձ ասեմ, հիմա, այսինքն արդարանալու բան չունեմ, որտև ես կարող եմ իմ կյանքում արդարանալ, մենակ երևի իմ ծնողների առաջ երկուսն էլ հանգուցյալ են, եւ իմ ընտանիքի առաջ, եւ եթե ինչ-որ բանում սխալ եմ, կարող եմ ներողություն խնդրել։ Դրանից հետո բնականաբար այդ երկուսն էլ ասին, որ իրանք իրանց խիստ վիրավորված են զգում, որտև ես ասել եմ ուր եք ծռեր, ՊՊՑ գունդ եք գրավում, հիմա ուր եք։ Մարինա, գիտեք, կներեք, որ ընդհատում եմ, ես պարզապես մեր հեռուստադիտողներին ուզում եմ հիշեցնել, որ երբ տեղի ունեցան այդ իրադարձությունները 2016-ի ձեր ասած ՊՊՑ գունդը ծռերը գրավեցին, առաջիններից մեկը իրավապաշտպաններից դուք եք որ դոշ տվեցիք ծռերի համար, պաշտպանեցիք, ես հիշում եմ
Իլուր աշխարհի ասացիք, որ նրանք Սերժ Սարգսյանի ռեժիմի օրոք խաղ բանտարկյալներ են։ Ես հասկանում եմ, թե ինչ հարվածներ դուք դրա համար վերցեցիք ձեր։ Շատ լուրջ։ Իդեպ ես հիմա կարող եմ սա հայտարարել, եթե որևէ մեկը ծռերից, ԱԺԲ-ից, միջին խավից կամ այն ներքևի խավից, որը ադեպտի պես որպես կուրք պաշտպանում են, այսօր շատ հետաքրքիր բաներ կլսեք։ Լսեն, որ 2016 թվականից իդեպ այդեն ժամանակ էր հիշեցնեմ, որ ծռերը ՊՊԾ գունդ էին գրավում, դրանից 3 օր հետո իմ վերաբերյալ քրեական գործ հարուցվեց, ինչի համար, որ ես պարզել էի Կասկադի հողերը ՎՏԲ բանկի թուրք ռուսական, որի անունը երբեք չեմ լսեի դեպ, որ մեր ազգայնական ծռերը տան, այդ բանկի միջոցով ոնց են դատախազության աշխատողներով ռուսական կեղտոտ ծռեր, աու, ադեպտներ, աու, ռուսական կեղտոտ փողեր լվացել, այն ժամանակ լուր էիք, այսքան 400 կոմենտչիները լուր էին, բա այն ժամանակ կեղտոտ ռուսական փողերի դեմ էի պայքարում, որոնք եկան դարավ որևէ մեկը լուր էր, և ծռերին շատ եմ պաշտպանել, օրով ամսաթվով համացանցից կարող եմ հանել, թող գոնե վերջինը նայեն, 2018 թվականի ապրիլինը, 25-ինը, երբ որ ես Նոյան տապան գնալուց, այդ օրվա վերծանումն էլ կա, զանգել եմ շատ ծռերի պաշտպանների, իրավապաշտպանների ևս, որևէ մեկը հետս չեկավ Նոյան տապան, ես մենակ եմ գնացել, և թե ինչ կոչ եմ արել, որ ծռերը խաղ բանտարկյալ են և այլն, և բնականաբար, և 16-ից 18 թիվը, ես այդ ամեն արել եմ ինձ դատում էին, իմ դատարական պրոցեսից դուրս եմ եկել, գնացել ծուռ եմ պաշտպանել, իմ դատական պրոցեսից դուրս եմ եկել, գնացել եմ Արտուշ Գաբրելյանի մոտ, մեկ այլ գործով դատական նիստի, ինչը այդ մարդն էր ծռերին դատում, էդ էլ հոմ կա համացանցում, չեն կարա ջնջեն, և ասել, որ մտել եմ և ասել, որ իմ արժանապատվությունից ցածր եմ համարում ձեր հետ ելնել, երևի պետք է Արտուշ Գաբրելյանից հիմա ներողություն խնդրեմ։ Իմ դատական նիստերի ժամանակը հացբերողի մահվան օրն էր, երբ որ ես մնացական Մարտիրոսյանի մոտ էի և դատվում էի, Սերժ Սարգսյանեն սարքած գործով, ես ամբաստանյալի կարգավիճակում եմ ծռերին պաշտպանել, եթե որևէ մեկը կա, որ կասի ինքը եղել է ամբաստանյալի կարգավիճակում, ինքը ազատազրկվելու վախի տակ, պաշտպանել է Սասնա ծռեր, ես ներողություն կխնդրեմ, ես այդ օրը հացբերողի մահվան օրն էր և իմ դատական նիստն էր, որով մնացական Մարտիրոսյանը ինձ դատեր, ես վեր կացածի, որ ես պահանջում եմ որպիսի նիստը հետաձգեք և կոչ եմ անում, որ միանակ գնանք Արտուրի հուղարկավորությանը հացբերողի, մատ ուզում եմ տեսնեմ էլի, այս դիվանի վրա նստած գրողները այն ժամանակ ուր էին, բա չեմ փոշմանում իմ արածի համար, բնականաբար, որովհետև ես իրավապաշտպան եմ և բնականաբար չեմ պատկերացրել շատ բաներ և չեմ փոշմանում, որ ես պաշտպանել եմ և ասել եմ խաղ բանտարկյալ։ Վարուժան Ավետիսյանն էլ Սոխիշի Վարդաշենի 13-րդ կամերը շատ բան կա հիշացնելու, ես իրականում չեմ փոշմանում, բայց այդ օրը էլի եմ կրկնում, ձայնագրությունը կա, հիմա արդեն իրանք ասում են, ձայնագրության տոնը սադրական էր, հեգնական, այսինքն բացի ադեպտ լինելուց, հոգեբան են դառել։ Ես պետք է գիտեք ինչ, բոլոր կուսակցությունների անունը տայի և ծռերից առաջ ասեի մեկ րոպե պաուզա եմ խնդրում, ժողովուրդ պատրաստվեք, տադադադամ, խաչակնքվեի, չգիտեմ ինչ մանիպուլացիա, այժմ տալիս եմ ծռերի անունը, չէ շատ լավ եմ արել, որ տվել եմ,
Այսօր ավելի շատ հարցեր ունեմ։ Ես երբեք միտում չեմ ունեցել ծռերին վարկաբեկելու, գիտեք ինչի, որովհետև ես փոքր ժամանակ Էգզուպերի եմ կարդացել Փոքրիկ իշխանը, երբ որ ասում եմ մենք պատասխանատու ենք, հա, այդ մարդկանց համար, ում որ կավո պրերուչիլի, ես ծռերին չեմ պրերուչից արել, բայց ես ծռերին շատ եմ պաշտպանել։ Եվ երբևէ որևէ մեկը առ այսօր ինձնից ծռերին վարկաբեկող, վատ բառ չի լսել, այսօր էլ վարկաբեկող չեք լսելու, բայց փաստեր եմ դնելու, փաստեր։ Գիտեք, իհարկե, նորից եմ ընդհատում ձեզ, ես ինչի եմ վրդովված մի փոքր, որտեղ գիտեմ իսկապես ձեր իսկական վերաբերմունքը ծռերի նկատմամբ եւ գիտեմ թե իսկապես ինչպես եք միշտ պաշտպանել ու ինձ համար կրկնակի ցավալի է որ այս ամենը փորձել են շուռ տալ եւ ձեզ թշնամացնել միմյանց հետ։ Սա ինձ համար գիտեք ինչի ուրեմն ասեմ, սա ինձ համար իրականում լուստրացիա էր, որ մի փոքր հավաքը, որը չի կառավարվում այնտեղից, որտեղից կառավարվում են մյուս հավաքները, բերեց հոգի խանգարումքի եւ իհարկե մյուս օրը տեսանք մենք մյուս օր այդ օրը հայտարարել էի առավոտյան խնդրում եմ սա էլ նայ ես վախենում եմ որ հիմա մեր հավաքի ինչ որ արդյունքներ կամ բան կյուրացնեն դից մի արդյունք էլ չկար չէինք եսի ինչ արել մտահոգ քաղաքացիներով հավաքվել էինք եւ ասեցի որ կուսակցությունները կարող են յուրացնել եւ բնականաբար մյուս օրը մեր տեղը գրավեցին ՀՀԿ-ականները շատ խնդրում եմ ուշադիր լինել Վանեցյան, Արզականյանց եկավ, չգիտեմ, մյուս իսկ երևի նրա համար, որ այդ հրապարակը, որտեղ մենք 7-ին պետք է հավականեինք, մեզ չթողնեն բնականաբար այնտեղ մի քանի կանայքը, այնպես BTR-ներին վրա հարձակվեցին, ամենավերջի բառերն ասին, այն ինչ որ բնորոշա զոմբիներին, ադեպտներին եւ տարբեր այլ մարդկանց։ Բայց ամենակարևորը այն է, որ առավոտյան զարթնել եմ եւ առաջի բանը որ կարդացի գրված էր Արա Մայիսի Տոնոյան չեմ էլ ճանաչում ով է ծռական իր պրոֆիլը նժդեհի նկարով է ես շատ եմ խնդրում հարգելի սփյուռք նամանավանդուկ մի հատ պատկերացեք նժդեհի նկարով տղամարդը նժդեհի նկարով Այս բառը նժդեհ լավ հիշեք, որտեվ հետո գալու ենք թե ԱԺԲ-ի հիմնադիրները նժդեհին ոնց են վերաբերվում։ Ինչ որ մեկը գրում է սա հատուկ նայեք, ինչ որ չգիտեմ ինչ Հակոբյան, Բապոկյաններ ասում էին, դուք ուրեմն բան չունեք որ ցույց տաք, Ալամ աշխարհա տեսա իրանց գրած վիժվածքությունները, այսինքն ես ամեն մեկին պատասխան չեմ տալու, որևէ մեկը թող գտնի միտեղ, որ ես գրածել եմ ծռերը թուրք են, ծռերը ագենտ են, էսեն են, թող բերեն աչքս կողեն, բայց այսօր շատ բան կասեմ իհարկե։ Գրելա սա հատուկ Մարինա Պողոսյանին եմ հղում, Տիկին Մարինե, դուք ձեր պահվածքով մտածելակերպով դասվեցիք նախկինների եւ ներկաների շարքին։ Երեկվա ձեր խոսքերը մինչև հիմա ականջիս մեջ է, որ գերասին ասացիք ուր են Սասնա ծռերը։ Ուր է չեն գնում սահման գնացին ՊՊՑ գունդ մտան, հա ասել եմ, քիչ եմ ասել, սա կավելացնեմ։ Ովքեր որ Սասնա ծռերին կվարկաբեկեն, կխեղաթյուրեն, ինձ համար հայ չեն, թուրք են։ Այսինքն եթե ես հարցնում եմ, ինչի Սասնա ծռերը չեն գնացել սահման, ես դրանով վարկաբեկում եմ, ուրեմն եթե դա վարկաբեկում է, հիմա ուշադիր լսեք ինձ։ Այո։ Ուր էին Սասնա ծռերը, ոչ միայն որ Սյունիք չգնացին, այլ նաև որ սահման չգնացին։ Ես ինչ հիշում եմ, ձեզ մեջ մարդ կար, որ պիկապ էր ման գալիս եւ ասում էր պետքա դասընթացներ անենք նոր գնանք։ 5000 զոհված երեխեքից ո՞ր մեկը պիկապով գնաց պարոն Ժիրայր Սեֆիլյան։ Ո՞ր մեկը։ 5000 զոհված երեխեքից ո՞ր մեկը 2-3 ամիս այստեղ պարապեց նոր գնաց պարոն ծռեր։ Ինչ վերաբերում է պիկապի փողին, հոկտեմբեր ամսին Ֆլորիդայից պիկապի փողն եկել էր, առնեիք այդ պիկապը, եթե չէր հերիքում $1000 էլ ես կավելացնեի, ուրեմն հիմա ինձ ուշադիր լսեք Սասնա ծռեր, և են մարդիկ, որոնք ինձ վերջին հայհոյանքներով անպատվեցին ու վիրավորեցին, պատերազմի ժամանակ, Ես չեմ իրական, ես վստահ եմ, որ ծռերի մեջ ես ունեմ շատ ընկերներ, ու վստահ եմ, որ շատ հայրենասեր են։ Բնականաբար եղել են մարդիկ, որ գնացել են, բայց ես սպասում էի
Ժիրայր Սեֆիլյանի գնալուն, որովհետև ինքն էր ազատագրել Շուշին։ Երևի կոմանդոսը այնտեղ չի եղել։ Դրան առանձին, եթե ուզենաք կոմենտ գրեք, ինձ մի ջղայնացրեք, կադրերով կանդրադառնամ, կադրերով, թե ով Շուշի ազատագրման ժամանակ ուր էր 90-ականներին։ Բա պարոն Ժիրայր Սեֆիլյան, եթե դու էր ազատագրել Շուշին, այսինքն դու Շուշիի մասին ուներ այն գիտելիքները, որ մեր 5000 երեխեքը չունեին, Վանեցյանի ջոկատը չուներ, որտեվ ինքը չէր եղել 90-ականներին, դու որպես հրամանատար Շուշին ազատագրած, բնականաբար պետք է առաջինը լինեիր այնտեղ։ Մենք այստեղ մի կերպ այդ քաղաքական հարցերը կլուծեինք, օպերայում միտինգ կանեինք։ Ընդհանրապես, հարգելի ծռեր, ասեմ ձեզ։ Կարծում եմ, որ այսօր միտինգ անելը մեր երկրում կանայք կարող են, պատերազմներում միշտ թիկունքում եղել են կանայք, պատերազմի դաշտում եղել են տղամարդիկ։ Մենք մի ձևի այդ հավաքները կկազմակերպենք, մի ձևի։ Դուք կամ ձեզ մի ներկայացրեք որպես ՊՊՑ գունդ գրավող դուխով տղեկ։ Եթե այդպիսին եք, դուք բոլորդ այսօր ժամանակ չպետք է ունենայիք այսքանը գրելու։ Դուք պիտի վաղուց այնտեղ լինեիք։ Կամ էլ վերկացեք գնացեք սահման, կամ եկեք խոստովանեք, որ կան գործեր, որ դուք սահման գնալով եւ Աստված չանի մահանալով այդ ծրագիրը միտինգներով չեք կարողանալու ավարտել, դրա համար դուք այստեղ ողջ եք պետք։ Ես ավելին ասեմ, ինձ համար շատ հետաքրքիր էր, երբ որ գրում են նույն օրը, ռսի շվոցով հավաքներ կազմակերպել պետք չի, հայրենիք եք ուզում փրկել, միացեք ԱԺԲ-ին, թե չէ բարձրախոսը առաջ փողոցներում քաշ գալով, այդ ես եմ քաշ գալիս, ու ծռերի 1000 ներողություն գրածն եմ կարդում, հայտնի օրգանից կախվելով, ոչ մի բանի չեք հասնի, ձեր տերերը դժգոհ կմնան, լափամանը ձեռքներիցդ կառնեն։ Ուրեմն սասնա ծռեր եւ ծռերի ադեպտներ, բառ առ բառ պատասխանեմ, լափամանից եք խոսում։ Այդ դեպքում այդքան տղամարդկություն ունեցեք եւ այդքան ազնվություն ունեցեք օպերայում, հանեք այն կտրոնները, որտեղից եք գումարներ ստանում, տեսնենք ով որ լափամանից է օգտվում։ Եվ որևէ մեկը թող կարողանա փորձի ասել, որ գոնե որևէ տեղից ես ֆինանսավորում եմ, մենք նույնիսկ ռուբլ չունեինք։ Ինչ վերաբերում է փողոցներում քաշ գալուն։ Ուրեմն երևի թե գրողի ծնողն է, մայրն է քաշ եկել եւ դեղատնից բավականին հեռու հոր հետ, որ ծնվել է նման Մուշե Հովանիսյան, որը գրում է։ Ինչ վերաբերում է ծռերի հայտնի օրգանից կախվելուն, Փաստացի դուք տեսել եք այդ օրգանները կամ միգուցե ձեր կինն է տեսել եւ ձեզ պատմել է։ Եթե այդ օրգանները կան, այդ օրգաններով թող գնան Սյունիք, Վարդենիս, Արցախ, Արցախի 75%-ը չտային։ Այդ նույն ծռերը, երբ որ մեքենաներով արշավ արեցին, հա, հիշում եք տարիներ առաջ եւ այնտեղ ինչ էր եղավ։ Հետ եկան։ Ես եմ բարձրաձայնել։ Վիտալի Բալասանյանի ինչ արեց։ Իսկ խնդրում եմ հարգելի ծռեր եւ ադեպտներ։ Մի հատ նայեք տարիներ առաջ Վիտալի Բալասանյանին, կարողա ձեր հիմնադիրներից մարդ կար, երբ որ մեդալ էին տալիս, հա? Ուղղակի ընկերներ շատ ունեմ, անուն առ անուն չեմ ասում։ Բնականաբար բոլորը դատարան են մտնելու։ Կամ այս ֆաշիստական կոչերը, ով չի միանում ԱԺԲ-ին, Քորլևոնի ալբանացի Ռոբի Թուրք Սերժի Դավաճան հողատու պղծիկ ու տոկից են, Վահան Սիմոնյան։ Էս ինչ է մեզ երկու բաներ, մնացածս კი չարժեն։ Այդ որ ասում են չկա, տենց բան չենք գրել։ Ես թող մեկն ու մեկը հանի։ Հա, էլ չեմ ասում, որ գրում են, որ ես ԳՌՈ-ի ագենտ եմ, ԿԳԲ-ի ագենտ եմ, Քոչարյանի պրոյեկտն եմ, Նիկոլի պրոյեկտն եմ։ Հարգելիներս, բախի չեք գրում, որ ես Սերժի պրոյեկտն եմ։ Գիտեք ինչի չեք գրում, որովհետև մտածում եք, որ Սերժի պրոյեկտը լինեի, այդ միջանցքներում միտեղ իրար հանդիպած կլինեին, կտենայինք, որ երկուսս էլ պրոյեկտ ենք, հա, երևի։ Կներեք, որ ընդհատում եմ նորից, բայց իսկապես մենք էլ մեծ թվով նամակներ ենք ստանում, մարդիկ ասում են, ի վերջո ում պրոյեկտն է Մարինա Պողոսյանը, նույն Սերժի, Ռոբերտի, ԿԳԲ-ի,
նախկինների, չգիտեմ, նման բաներ եւ ես կուզենայի որ դուք Ես ասեմ, ուրեմն իմ ասեմ ես ում պրոյեկտն եմ Ամարյան Էմա Գուրգենի եւ Հրանտ Ռուբենի Պողոսյանի պրոյեկտն եմ, իմ ծնողներն են։ Ես իրանց պրոյեկտն եմ։ Եթե որևէ մեկը գալուցինագեն լեպոնեքս ախմում կամ չգիտեմ ինչ որ այլ դեղեր ախմում գալուցինացիաներ ա տեսնում, ես պատրաստ եմ ինձ պրոյեկտ անվանող ցանկացած մարդու հետ ուղղակի միգուցե կարողանան հանրային ասել թե ում պրոյեկտն եմ։ Եվ իդեպ դիմում եմ ձեզ Վանեցյաններ, Քոչարյաններ, Սերժ Սարգսյաններ, եթե դուք ինձ ֆինանսավորել եք, ասեք։ Այդ ես եմ ասել, սրանք քաղ հալածյալ են ծռերը, չեմ ասել քաղ ծառայող են ոնց որ թե։ Բայց հիմա երբ որ գալիս ենք պրոյեկտին, նա հարց եմ ուզում այսօր տամ, մի քիչ կարող է երկարի էս հաղորդումը, ես բայց խնդրում եմ ներողամիտ լինեն, որտեղ այլևս ծռերին ու ադեպտներին չեմ անդրադառնալու, լիքը գործեր ունենք անելու, այսօր իրականում շատ զբաղված եմ։ Ես եմ ԱԱԾ-ի պրոյեկտ, ես եմ ռսի սապոգ լզող, ոնց որ թե ձեր մեջ ռսի սապոգի տակացու լզողներ կան, այդ ԱԺԲ մոռացել եք, որ դուք որպես ձեր խմբակա, բրիգադա, ինչա, վերկուսակցական կառույցից, ուզում էիք, խնդրում էիք, որպեսզի ձեզ միանա, խնդրում էիք։ Ռուսական կրթօջախի ղեկավար, դա եղել է անցյալ տարի։ Իդեպ ինձ էլ են Ռուսաստանից, հիմա որ ասեն, այո, Ռուսաստանի հետ կապ ունեմ, ես այնտեղ երկար տարիներ աշխատել եմ, MGU եմ ավարտել, բայց այնտեղ ԳՌՈ-ուն չհասցրեց, որտեղ այն ժամանակ սովետական միություն էր։ Այնտեղից ինձ էլ են զանգել ասել են դուք ու Արմեն Դարփինյանը ինչի չեք միանում ԱԺԲ-ին։ Դուք մոռացել եք ազգայնական, ժողովրդական բևեռականներ, նժդեի նկար դնող ծռեր։ Արա Մայիսի Տոնոյաններ, Վահան Սիմոնյաններ, չգիտեմ Հրանտ Աբելյաններ, Աղունիկ Հակոբյաններ եւ այլն։ Մոռացել եք, որ անգել եք խնդրում եք, որպիսի Սլավոնական համալսարանի ռեկտոր Արմեն Դարփինյանը, որը երբևէ իր հայացքները ի տարբերություն ոմանց չի քողարկել եւ դա Ռուսաստանի կրթօջախն է այստեղ։ Բայց ինչի եք դուք խնդրում, որ Արմեն Դարփինյանը գա ծռերից եւ դառնա ձեր համար վարչապետի թեկնածու, կասեք սուտա, մի ստիպեք, ավելի նեղ շրջանակներում, ավելի հեռու հասցեում քննարկված խոսակցություններ հիշեցնեմ։ Հիմա ովա մեզնից ռսի ագենտ, աղունիկներ ու բաղունիկներ, մարիամիկներ ու հակոբիկներ, արամայիսիկներ ու չգիտեմ ովքեր, ով է ռսի ագենտ։ Դուք եք գնացել Սլավոնական համալսարանի բետոնն էիք լզում, խնդրելով, որ այդ մարդը գա, լինի վարչապետի թեկնածու, սա մեկ, բացի դրանից։ Հարգելի սասնածռեր, ԱԺԲ-ականներ, խնդրում եմ բացեք, երբ որ սկսում եք դուք ագենտուրայից խոսալ, հեսա կասեմ ինչը բացեք, ընդհանրապես կա, գիտես Ֆրեյդ որ կարդում ես, մարդ միշտ խոսում է նրանից, ինչը իր մտքի մեջ է անընդհատ, ագենտուրա, ընդհանրապես գողության ժամանակ փողոցում միշտ գողն է գոռում, բռնեք գողին, հարգելի չագենտուրաներ, մի հատ նայեք ձեր ԱԺԲ ղեկավարության կազմը, որտեղ ես ունեմ նաև ընկերներ, բայց Սակրատ мой друг, но истина дороже, ովքեր են ձեր ԱԺԲ-ի վերնախավը, մի հատ կենսագրությունները վերցրեք և կարդացեք, վերնախավում է իմ շատ սիրելի ընկեր, մենք մի դպրոց ենք ավարտել Արա Պապյանը, խնդրում եմ Արա Պապյանի կենսագրությունը նայեք և մի հատ նայեք 2016 թվականի Գեղամ Մանուկյանին տրված հարցազրույցը և դա լրիվ նորմալ է, երբ որ Արա Պապյանը ժամանակին երկար տարիներ Աֆղանստանում որպես թարգմանի չաշխատել, սովետական միության օրոք պատերազմի ժամանակ, առանց ԳՌՈ-ի, ԳԳԳ-ի, ԿԿԲ-ի ագենտ լինելու, այնտեղ դեռ չէր կարելի աշխատել։ Չշարունակեմ, Արա Պապյան շատ հարգում եմ,
բայց սանձերը քաշի։ Ինձ եթե գրուի ագենտ ասեն ու KGB-ի մի քիչ ավելի շատ մեծ փակագծեր կբացեմ։ Անցնենք Հայկ Մարտիրոսյանին։ Հայկ Մարտիրոսյանը եղել է բանի, ինչ էր անունը, վարչապետի օգնական։ Այս Հովիկ Աբրահամյանի։ Ես հաստատ որևէ պետական կոպեկ չեմ կերել այսքան ժամանակ։ Բիզնեսով եմ զբաղվել, այո։ Շատ լավ փող եմ աշխատել ու կարամ պրոյեկտներ ստեղծեմ եւ պրոյեկտեմ, բայց չլինեմ որևէ մեկի պրոյեկտը։ Դուք եք ինձ ստիպում, որ ես դες անուններով ասեմ։ Չմոռանամ ասեմ, որ այնտեղ Վարուժան Ավետիսյան, այդ են Վարուժան Ավետիսյանն է, որին ես խնդրեցի հեռախոսով, երբ որ տեսա, որ վայրահաչոցները, լխրահաչա սկսվել իմ նկատմամբ, ես մինչև ստատուս տեղադրելը, մինչև հանրայնացնելը, այդ անտեր Facebook-ը ժամերը պահում է, էլի, ես որևէ մեկին, մինչև այսօր չեմ գրել, այն ինչ որ հիմա եմ ասում, չեմ գրել, որ դուք եք Սլավյանսկի համալսարանի բետոն լզող, բայց հիմա մի քանի բան եմ հեսա ասելու։ Վարուժան Ավետիսյանը, ես գիտեի, որ ինքը վատառողջ է, ձայնային հաղորդագրություն ուղարկեցի, ասի, ես խնդրում եմ սաստեք, որտեղ դա կարող է ձեզ էլ վնաս տա։ Ի վերջո գնում են ընտրությունների, ես ընտրություններից առաջ որևէ մեկի անունը չէի ուզում տա, որ մարդիկ գնան իրանք ընտրվեն։ Հիմա վաղը որ չընտրվեն, կասեն, որ Մարինա Պողոսյանը չխոսար, 400,000 համակիր ունեինք։ Հա, ունեք։ Եվ խնդրել եմ, ասել եմ, որ սաստեք ես ամեն ինչին ի պատասխան նայեք ինչ ա գրում։ Վարուժան Պարսամի Ավետիսյան, ձեր ղեկավար էլ հանգարց չասեք։ Հիմա այդ մենք չենք, մեր ֆեյքերն են, հիմա արդեն սկսվել է գրում են այդ մենք չենք, երևի պարակտում էր, չէ, գրել է։ KGB-ն երբ տեսնում է ժողովրդային ընդվզում է հասունանում, այդ պատճառով ուզում է Ազատության հրապարակից դուրս մեկ այլ վայրում, մենք եղել ենք Հանրապետության հրապարակում, ստեղծել երկրորդ հոգեբանահուզական առանցքը, որպեսզի ժողովուրդը պարակտվի եւ մասնատվի։ Շնորհավորում եմ ձեզ Վարուժան Պարսամի Ավետիսյան, շատ լավ ցույց տվեցիք, որ դուք KGB-ի գործելավոճին շատ մոտիկից եք ծանոթ, շատ ավելի, որտեղ գիտեք թե KGB-ն ինչ է ուզում, ոնց չի ուզում, ոչ KGB-ի անուն եմ տվել, ոչ մինչև այս պահ ասել եմ, որ մեկը տեք ագենտ, բայց Վարուժան Պարսամի Ավետիսյան, այդ որ բոլորդ մուտսենյակում ռսե ագենտներ եք մանգալի, Վարուժան Պարսամի Ավետիսյանը ռազմական դատախազությունում աշխատել այն ժամանակ, երբ որ ռսե բազան բերեցին 102 Գյումրի եւ այդ պրոյեկտին մասնակից ա եղել, հիմա ով է ռսե ագենտ, աղունիկներ, բաղունիկներ, տաղունիկներ, չաղունիկներ, ով, Վահան Սիմոնյաններ եւ այլոք, մնացածը չեմ հիշում, որտեղ իմ համար չկաք դուք, ով է ռսի ագենտ, ինչ մի բան էլ կարդամ կարող է ուղակի ընկնեք, սրանցից մեկը ես, գրում է դուք հայտնի իրավապաշտպան եք, երբ որ ես ձեզ ասեցի կանչեք բանավեճի, չեմ ուզում, որ սա մոնոլոգ լինի, բանավեճն ինչների է պետք, դիմեք գլխավոր դատախազ Արտուր Դավթյանին, որ տերորիստ ու ֆաշիստ ԱԺԲ-ականները ձեզ վարկաբեկում են, կից ներկայացրեք տեղեկան KGB-ից, որ մաքուր ազգայնական եք, ինձ Արտուր Դավթյանին, ուրեմն այս գրածից հետո Արտուր Դավթյանին որպես տաղ ավելի հարգեցի, քան ձեր սախ պպծող կուտոկին, ինչի հարցրեք, որովհետև Արտուր Դավթյանը ասել էր, որ դատվելու եք, որ մեղադրելու է ձեզ ու մեղադրեց, այս Արտուր Դավթյանի դեմ ես եմ դուրս եկել պայքարի, երբ որ ձեզ էր դատում, ինձ չէր դատում, երբ որ ձեզ էր մեղադրանք առաջադրելու, բայց խի մտակ փեշերի տակ, մեկն ու մեկը չեկակ, այդ դատախազության դիմաց էլ կանգնեք, Վարուժան Ավետիսյան, կարող է դա էլ KGB-ն մեկ այլ հուզական ֆրոնտեր, ֆոնդեր, թե դուք ֆոնդ եք սիրում, ֆրոնտ չէ, ֆոնդ չէր, դրա համար չեկակ, ֆրոնտ էր ստեղծել դատախազության դեմ, ծռեր, բա հայտնի ՊՊՑ գունդ գրավող ծռեր, 3 շաբաթ դատախազության դեմ կանգնած ենք, որ ձեր պղծերը ինձ գրեն, նման բան, որ ես սպռավկա տանեմ, իմ եղբայրը չի, որ ԱԱՑ-ում բարձրաստիճան սպայա, մի հատ հիշեք, չեմ ուզում էլի շատերի անունները տամ, եւ ամենակարևորը, հարգելիներս, Ալիևն է այսօր ձեզ վիրավորում ու ասում, որ դուք Սերժի պրոյեկտ եք, բա տենց օրգաններով
Բգնացեք Ալիևին պատասխան տվեք, թե ձեր սաղ ռեսուրսը դրել էիք, բայց չափներդ անցակ, որ Մարինա Պողոսյանին հանգարց դուք ինձ վիրավորեք ու փախնեք, այ գունդ գրավողներ, հա? Էլի բան ունեմ ձեզ ասելու, Ալիևին չկարացաք, թե Սերժ Սարգսյանը չէր ուզում, թե Նիկոլ Փաշինյանը չէր ուզում, հա, մոռացա հարգելիներս, Նիկոլ Փաշինյանի ընտրվելուց առաջ, ով էր գնացել ձեզնից Ամերիկա, Նիկոլ Փաշինյանին լոբինգ անելու, լավ հիշեք, երկու բառ էլ որ ասեք, ետ էլ հաջորդ դասին կպատնեմ, իսկ ով էր էստեղ Պետրոսի մոտ գնում հարցազրույց տալի և ասում Նիկոլ Թիկունքիդ ենք, Ժիրայր Սեֆիլյանը, երբևէ եթե իմ բերնից լսել եք, որ Նիկոլ Թիկունքիդ եմ, այո Սերժի դեմ եմ եղել, եթե կլսեք հիմա մեզնից, ով ա տղամարդ, ընդհանրապես, տղամարդ ոչ թե ֆիզիկական առումով, այլ իր խոսքերին տեր կանգնելու, ես երբևէ չեմ վազել Նիկոլ Փաշինյանի մոտ ընդունելության, չնայած իմ կրթական մակարդակով ու բագաժով շատ բան կարող է անել, դուք եք վազում, հիմա ամենակարևորը Համլետ խնդրել եմ այսօր եթերը, որտև էլ չեմ անդրադառնալու այս հարցին, ինչ ուզում ա գրեն, իմ ասածը փաստ է, իրանցը ֆանտաստիկայի ժանրից, ամենակարևորը հարգելիներս, դուք ձեզ անվարել եք ազգային, ես հիշում եք սկզբից ասի, որ խնդրում եմ Նժդեհի նկարը լավ հիշեք, ազգային ժողովրդական բևեռ, լուրջ, հա, լուրջ, ես նայել եմ Արտուր Սահակյանին Արա Պապյանի տված հարցազրույցը ԱՄՆ-ում ընդամենը մեկ ամիս առաջ, ուր ինքը իրան գլոբալիստ է համարում։ Ես էլի եմ ասում, ինձ գնահատական չտակ, ես կարամ գլոբալիստ լինեմ, կարամ կոսմոպոլիտ լինեմ, կարող է սորոսացին լինեմ, կարող է սորոսա փողը լինեմ, կարամ Ամերիկայից ստանամ, Ֆրանսիայից, Ղուշչանից, հասարակական կազմակերպություն է, բնական է տեսել եք ով որտեղից է ստանում։ Հիմա ուզում եմ հասկանամ, ազգային և գլոբալիստ իրար հետ համընկնում, հա? Ոնց որ տարբեր բևեռներ է։ Հը? Էս էլ մի հատ ինչ-որ պատանյակ էր հարցեր տվել, Հրանտ Աբելյան էր ինչ էր, ուրեմն մի շարք հարցեր է տվել, որ ես պետքա պատասխանեմ, սենց խելքը նայի։ Տակն է գրում են, ինքը չի պատասխանի, որտև լուստրացիա կլինի, ուրեմն լուստրացիա սա կլինեք դուք, ու եղել եք արդեն։ Պաստորեն, Արա Պապյանը գլոբալիստ է, ԱԺԲ-ի վերնախավի անդամ Գարեգին Չուքազյանը եղել է Սորոսի ֆոնդի հիմնադիրներից Հայաստանում։ Հիմա Սորոսի ֆոնդը Գարեգին Նժդեի հետ ոնց է հարաբերվում, չգիտեմ։ Կամ կարող է ինչ-որ պահ կա լողանում են անցնում, կամ Ամերիկայում գլոբալիստ են, ստեղ ազգայնական 90-ականներին, քավ լիցի, որևէ մեկի չեմ վիրավորում, որևէ ֆոնդի չեմ կպնում, ես ասել եմ, զուտ փաստեր, չէ փաստեր։ ԱԺԲ-ի հիմնադիրներից ա եղել նաև Եվրոպական կուսակցությունը, իդեմս Տիգրան Խզմալյանի, չէ։ Հիմա Եվրոպական կուսակցությունը, Նժդեն ու ազգային արժեքը, ոնց են իրար հետ սենց հարաբերվում։ Ես չեմ կարծում, որ Նժդե եղել է եվրոպական արժեքների, գլոբալիզմի, Սորոսի ֆոնդի հիմնադիր, չեմ կարծում։ Հիմա էլ շատ բաներ կա, էլի չխորանամ։ Հիմա մի հատ հարց եմ ձեզ տալիս։ Եթե դուք ինձ ասում եք Արի միացի ԱԺԲ միտինգներին, եթե չես գալիս, ուրեմն դու ԿԳԲ-ի ու Սերժի պրոյեկտ ես։ Եթե դուք ինձ բացատրեք, ոնց է լինում, որ ԱԺԲ-ի կազմում լինում է Վարուժան Ավետիսյան, ռուսական ռազմաբազայի ժամանակ ինքն է իր խոսքերով դա պատմել, հա, ռազմական դատախազությունում աշխատած եւ այն ժամանակ չի առել պլակատը գնաց ասել չդնեք այս ռազմաբազան։ Ժիրայր Սեֆիլյան, որը չգիտեմ ԱԺԲ-ի անդամ է թե չէ, որը Շուշին գրավ ազատագրել է, բայց հիմա պիկապ էր ման գալիս, փողն է Ֆլորիդայից եկել էր, բայց չգնաց հասա ոչ այնտեղ ոչ Սյունիք, ու բոլորին ներվայնացրել է իմ հարցը, թե ուր է Ժիրայր Սեֆիլյանը Սյունիքում չի։ Հիմա էլ եմ հարցնում Ժիրայր Սեֆիլյան, ուր է իր պատերազմի ժամանակ, անձամբ դու, մնացածների մասին, անձամբ դու, ուր է իր։ Սյունիքում ուր է իր եւ օպերայում եք դուք երկիր փրկում, հա։
թե ինչ որ մեկի գիծն եք առաջ տանում։ Եվ սա կազմակերպված վայրահաչոց էր իմ վրա։ Իրանք գիտեն, որ իրանց մասին շատ բան գիտեմ, որպեսզի ես սկսեմ ասել, հետո իրանք ասեն, տեսակ Մարինա Պողոսյանը KGB-ի պրոյեկտ էր, ինքը մեր մասին ասեց, դրա համար մեզ չընտրեցին։ Մարինա Պողոսյանը ինչ ասեց, պարոն Չուքայզյան, շատ լավ է, որ ֆոնդի հիմնադիր եք եղել, դրա մեջ վատ բան կա, ես միայն ողջունում եմ։ Շատ լավ է, իրական շատ լավ գործեր է Սորոսի ֆոնդը ֆինանսավորել։ Ծռերը երբ որ բանտում նստած էին, փաստաբանների մի մասին է ֆինանսավորել, իրանց լավ բաներ արել Սորոսի ֆոնդը, չի մոռանում իր հիմնադիրներին։ Ես շատ ուրախ եմ, որ դուք Ռուսաստանից եք հիմա Ռուսաստանում մենք գիտենք այն մեծ արուստին, որ ձեզ փողեր ա ուղարկում։ Ես շատ ուրախ եմ, որ դուք Ռուսաստանի մեծ հայացքներ ունեցող Արմեն Դարփինյանի ոտերն էիք ընկել, որ գա վարչապետի թեկնածու ձեր կողմից։ Ես շատ ուրախ եմ, որ Արա Պապյանը հայտարարում է, որ ինքը գլոբալիստ է, ստեղ դառնում եք ազգայնական։ Միակ կարող եք դուք կենտրոնանալ, դուք ով եք, ով։ Հետո նոր մարդկանց ֆաշիստական, սա ֆաշիզմ է, սա էքստրեմիզմ չի, սա ֆաշիզմ է։ Նայեք, ասում է, ով չի միանում ԱԺԲ-ին, ինքը թուրքա KGB-ի ագենտ է։ Ուրեմն թուրքն ու KGB-ի ագենտը, խնդրում եմ, ձեր մեջ մանեկեք։ Ես Սիրիայից չեմ եկել, այստեղից այնտեղից, որ թուրքերի հետ շատ շփված լինեմ։ Էնպես որ ես այսօր ասում եմ, ես ծռերին այսօր էլ չեմ համարժեք վարկաբեկել, որովհետև եթե կարդանք այն սեռական հայհոյանքները, որ իրանք են գրել, կամ ինձ գրում են մեր ոտերի տակ մի ընկի, դուք պետք է երկու ոտի վրա լպինդ կանգնած ելնեք, որ ձեր ոտերի տակ էլ մեկը ընկնի, 16 թվին, որ վայնասուն եք կապել, վայնասուն, ու լավ հիշեք, որ Նուբարաշենում, երբ որ միայնակ գայլը նստած էր, կինը երեխեքի հետ մենակ ոտով էր գնում գալիս, ինձ մի խոսացրեք, խնդրում եմ, ուղղակի խնդրում եմ, գնացեք, ձեր ընտրությունները կարում եք կազմակերպեք, բայց ես հիմա բոլորին եմ կոչանում, ես խնդրում եմ, որպեսզի բոլոր տղամարդիկ, այն մարդիկ, ով չունեն հիվանդություն, ով Շուշիները ազատագրել, ով ՊՊՑ գնդերի գրավմանը մասնակցել, էլի եմ ասում, ես ծռերի մեջ շատ ընկերներ ունեմ ու կան այնտեղ շատ ազնիվ մարդիկ, գնացեք, սահման, մեր զինվորի մեջքի հետևը կանգնեք ու փոխանակ ապուշ, ասենք մեկն է դրանցից գրել է ձեռեն, բաներ իրանց արևին, Մարինան դոգի կին տեսակն է, ավելավա ես լինեմ դոգի կին տեսակը, քան թե Սերժի ծուռ տեսակը, ինձ մի խոսացրեք։ Մարինա, ես ձեզ պիտի ասեմ, որ ձեզ իսկապես թե նախկինները, թե ներկա իշխանությունները անընդհատ փորձել են վարկաբեկել, քննադատել։ Իսկ թվում էր թե այս բաները ձեզ վարդեն դիտես չազդեն։ Ասեմ ինչ է ազդում, որովհետև չնայած ես ասել եմ նախկին ու ներկա չկա, բոլորը մի տեղից են, երկու տեղից են ուտում վերջը։ Ասեմ, իմ վրա ազդել էր, որովհետև սովոր ես, երբ որ պայքարում ես, հա, պայքարում ես, դիմացից ստանում ես այդ ուդարները, հարվածները, բայց որևէ մեկը այս ոգևորությամբ, այդ որ իրանք գրում են զոմբի մոմբի, չէ սրանք, եթե նրանք զոմբի են, ոնց որ իրանք անվանում են Նիկոլ Փաշինյանի պաշտպաններում, ձեր պաշտպանները ադեպտներ են, երբ որ ստանում ես այն մարդկանցից, ում երբևէ, ես նույնիսկ այսօր չեմ վիրավորել, ես չեմ ասել դուք թուրք եք, ում այդքան սատարել ես, պաշտպանել ես, երբևէ ձայն չես անել, ասել ես հայ ման դե 5000 հոգի է, թող գնան, թող ինչ ուզում անեն, նամանավանդ որ մեջը ես ընկերներ ունեմ, ամեն դեպքում անձնական վերաբերմունքը շատ կարևոր է, ու այդտեղից ես այս լխրահաչը ստանում, լխրահաչը, ու սուտ լխրահաչ, Համլետ ջան, մարդ կա սրանցից, տղամարդ գրում է, դե որ տենց է դուք ինչի նույն օրը նույն ժամին միտինգ արեցիք, ուրեմն քանի որ դուք այնքան եք ադեպտ տվել, որ նույնիսկ օրացույց չեն նայում, որ իրանց օպերայա հարթակ միտինգը եղել է մայիսի 21-ին, ես մայիսի 19-ին և 20-ին եմ դուրս եկել, նույնիսկ էդ դու պատկերացնում ես, երբ որ գրում ես տղամարդավարի, ներողություն չեն խնդրում, գրում են դուք հատուկ միտինգ արեցիք, որ ծռերին գողանաք, գողանամ ձեզ ուր տանեմ,
Ախր մի եւ եթե դուք այն կարգի եք, որ 50 կիլոանոց կինը կարա ձեզ գողանա, այդ դեպքում շատ հարցեր առաջանալ, թե դուք ՊՊՑ գունդ գրավեցիք, թե տենց թողենք բազմակետ։ Լավ, մաննա, ես անկեղծ ասած շատ ցավում եմ, որ նման միջադեպ եղավ ձեր եւ Միջադեպ չի եղել։ Սասնածեր։ Վայրահաճ դեպս վայրահաճոցներ եղան այդպեսի, որտեվ անկեղծ ասեմ, ես շատ սիրում հարգում եմ ձեզ, շատ սիրում հարգում եմ մեր ազգային ժողովրդավարական բևեռի Դուք ներկայացուցիչը։ գիտեք այնտեղ ինչքան ընկերներ ունեն։ Ես էլ շատ մեծ թվում եմ եւ չէի ուզենա, որ հատկապես այս նախընտրական օրերին այսպեսի հիմար բաներով սրվեր Ասեմ Համլետ ջան, իրենք դրան գնացին եւ երևի իրենք պետքա շատ ուշադիր լինեն եւ տեսնեն, որ իրանցից մարդիկ հա, ասենք իրանց անդամներից էլ են իրանից։ Դուք գիտեք, որ Տիգրան Խզմալյան, Արկադի Վարդանը ԱԺԲ-ից հեռացել են իրենց կուսակցությամբ, եվրոպական կուսակցությամբ։ Արմեն Բիլյանը, որ իրենց հետ պատիժեր կրում եւ իրենք դեռ դուրսն էին եւ նա դեռ այնտեղ կրում էր, ես իրան երբևէ դեմքով տենց չեմ տեսել, բացի դատական նիստերի դալիճից, ինքը եւս հեռացավ։ Ալեկ Ենիգոմշյանը չկա, իրենք ստում են, որ արտասահմանում է, ինքը արտասահմանում չի։ Պավլիկ Մանուկյանը, այսինքն մատ թող տեսնեն, որ մարդիկ հեռանում են։ Մարդիկ ի վերջո այդքան էլ հիմար չեն։ Ես իրականում ցավ եմ ապրում։ Ես կոչ եմ անում, որպիսի իրենց առաջինը մարդավայել պահեն, տղամարդավայել, հորդորում եմ լեզուները տանել այնտեղ, որտեղ էին 16-ից 18 թվերին, երբ որ որևէ մեկը այս բաղոնիկներից իրանց չէր պաշտպանում, ավելինս զսպվածության կոչ եմ անում, նույն այդ Աղոնիկ Հակոբյանը նույնիսկ զանգահարում է իմ կողք կանած մարդկանց, ասում է կողքը մի կանեք, լրիվ կորցրել են իրանց, զսպվածության կոչ եմ անում եւ էլի եմ ասում, ոչ թե խոստանում եմ, այլ նույնիսկ ձեզ այլևս ծռեր ու ԱԺԲ-ականներ անդրադառնալու բան չունեմ։ Մենակ ձեր կենսագրությունները, որ ժողովուրդը կարդա եւ տեսնի այս պահին դուք ուր եք եւ օպերայի հրապարակում ուտոպիստական, գիտես այն բան լեյտենանտ Շմիդտի որդիները կա Մոսկվա Վասյուկի է, որ սենց կոչեր անում, մենք հեսա գնում ենք աղթամար բան ղարսով վերցնենք։ Տոսկի ձեր երկու ընկերն էին բերդում նստած չկարողացաք վերցնեք, Արցախում երկու հատ քար ծանր չվերցրեցիք, տայիք թուրքի գլուխը ջարդեիք, դուք կարողա պիկապ եք ման գալիս, որ գնաք այն մեր մասի սարն էլ հետ բերեք, լրջացեք, եւ եթե փորձեք որևէ անգամ նորից ապուշանալ գրու KGB խառնել, ես ձեզ խոսք եմ տալիս, խոսք ամերիկյան եւ Ամերիկայում տարբեր ելույթներ եւ Ռուսաստանից տարբեր փոխանցումներ, ոնց որ մի հատ հայտնի այս վերջերս կինոյում ցույց տվեցին, չէ, որտեղից եք ֆինանսավորվել։ Ինչ կլինի սուսուփուս գնացեք այդ կես միլիոն մարդ որ օպերա հրապարակ հավաքվում, կես միլիոն, 1 միլիոն, 4 միլիոն այդ որ տենց գնացեք ձեր ընտրություններն արեք։ Ես էլի եմ ասում ընտրություններից այսօր խոսալը անբարոյականություն է։ Գնացեք ազգային ժողովում նստեք, որ հանգարց չդատվեք։ Եվ Մարինա, շնորհակալություն։ Ձեզ համբերություն եմ մաղթում։ Ես շատ մեծահոգ եղեք, միշտ ինչպես կաք։ Դե կամ էլի ոչ մի հայոյանք իրանց կանանց չտվեցին։ Այդպես էլ շարունակեք, Մարինա, մենք ձեզ իսկապես շատ սիրում ենք։ Ես էլ եմ սիրում։ Եվ Սփյուռքի ժողովրդին եմ սիրում, ես էլի եմ խնդրում վերջի բառն ասեմ, սա որպես պարակտումի դիտարկեք, որովհետև մոտ ամսի 19-ից սկսած, այսօր արդեն ամսի 26-ն է, մեկ շաբաթ ես լուր սպասում եի հանրային ներողության։ Հանրային ներողության, որ ոչ թե ինձնից պահանջեն, որ ես ներողություն խնդրեմ նրա համար, որ ասել եմ ուրա Ժիրայր Սեյֆիլյանը։ Հիմա էլ եմ ասում Ժիրայր Սեյֆիլյան ուր ես։ Եվ պայմանավորեցինք։ Լավ մնացեք։ Ու ամենակարևորը միշտ մնացեք Բաց TV-ի բարեկամ։ Միշտ։ Որտեղ ձեզ միշտ սպասում են։ Շնորհակալ եմ։ Շերի բարեկամներ, իրավապաշտպան Մարինա Պողոսյանն էր մեր տաղավարում։ Իսկապես շատ ինքնատիպ մի անձնավորություն, ով կարող է շատ հաճախ այնպիսի ինֆորմացիա մեզ հաղորդել։ Ինչը թվում է թե բոլորս գիտենք, բայց իրականում այդ ամենի հետևում այնքան փակված չհնչեցրած տողեր կան, որ անգամ չես էլ ուզում մտածել, որ ի վերջո եթե դրանք բոլորը ջրի երես դուրս գան, կարող է մի մեծ պայթուն լինի։
Այսօր այսքանը։ Ցտեսություն։ Առաջինը Հայաստանում Nest կուտակային ամենամեծ համակարգը, որի շնորհիվ կարող եք կուտակել միավորներ ձեր ավտոմեքենայի ամենօրյա ծախսերից, պարզապես օգտվելով բոլոր այն բենզալցակայաններից, գազալցակայաններից ու ավտոտեխ սպասարկման կետերից, որտեղ փակցված կլինի Nest տարբերանշանը։ Դե իսկ կուտակված միավորներով կարող եք կազմել ապահովագրական պայմանագիր։ Շտապեք ձեռք բերել ձեր Nest քարտն անվճար, զանգահարելով 060 540 540։